Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Բաթումի խայտառակ պայմանագիրը մեզ համար սթափության ազդակ է, ՍԻՄ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյան։ ՊԵԿ նախագահ Դավիթ Անանյանը հրաժարական է տվել։ Մեկուսացման նպաստ սահմանող օրենքի նախագիծը չընդունվեց։ Ավիացիոն ոլորտի կառավարիչ Հակոբ Ճաղարյանի խոսքով Եվրահանձնաժողովի սև ցուցակից կարելի է դուրս գալ 3-ից 6 ամսվա լավ աշխատանքի արդյունքում։ Երկիրը կանգնել է աղետի առջև, իսկ ժողովրդի առողջական խնդիրները դարձել են օրհասական։ Հարցազրույց քաղաքագետ Մենուա Հարությունյանի հետ։ Իրավունք TV-ի տաղավարում ՀՀԿ անդամ Հայկ Պողոսյանն է։ Շոու բիզնեսի շրջանում նոր բունտ է զարգանում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ ՍԻՄ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանը կոչ է անում սթափվել։ Նա մասնավորապես գրել է. «Այսօր Հայաստանի պատմության ամենատխուր էջերից մեկի Բաթումի պայմանագրի 102 ամյակն է։ 1918 թվականի հունիսի 4-ին Բաթումիում կնքվեց Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի միջև խաղաղության և բարեկամության մասին խայտառակ պայմանագիրը, որով Հայաստանին թողնվում էր ընդամենը Երևանն ու Էջմիածինը 12,000 քառակուսի կիլոմետր տարածքով և 1 միլիոն բնակչությամբ։ Այսօր 102 տարի անց կարծես թե շատերը մոռացել են մեր պատմության այդ ողբերական էջը և կորցրել են վտանգի զգացողությունը։ Երկիր կառուցելու փոխարեն իշխանության հասած կիսագրագետների և ամբարձ արտավանների խմբակը ազգին կիսում է սևերի ու սպիտակների, պարակտում է, թուլացնում աշխարհով մեկ հայտարակում ու նսեմացնում։ Այնինչ Թուրքիայի ու Ադրբեջանի ծրագրերը մնում են ուժի մեջ։ Այդ արնախում գազաններին ընդամենը առիթ է պետք ավարտին հասցնելու հայ ժողովրդի և Հայաստանի ոչնչացման իրենց վաղեմի ծրագիրը։ Եվ Աստված մի արասցե, որ մենք նորից ստիպած լինենք կնքել Բաթումի պայմանագրի նման մի խայտարակ փաստաթուղթ։ ՊԵԿ նախագահ Դավիթ Անանյանը հրաժարական է տվել։ Նա շնորհակալություն է հայտնել բոլորին արդյունավետ և արգասաբեր համագործակցության, ինչպես նաև ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին ավելի քան 2 տարի այս պատասխանատու պաշտոնը վստահելու համար։ Իրավունքի տեղեկություններով խնդիրը և մաքսանենք ծխախոտի և բյուջե հավաքագրելու հետ է կապված։ ՀՀ ազգային ժողովը երկրորդ ընթերցումը չընդունեց իմ քայլը խմբակցության պատգամավոր Նարեկ Զեյնալյանի հեղինակած օրենքի նախագիծը, որով մասնավորապես առաջարկվում է սահմանել մեկուսացման նպաստ։ Նախագծով առաջարկվում է նախատեսել մեկուսացման նպաստ այն անձանց համար, որոնք վարձու աշխատող են կամ ինքնուրույնաբար իրենց աշխատանքով ապահոված անձինք են և պարետատան ծուցումով մեկուսացվել են կամ ինքնամեկուսացվել։ Նպաստից չեն օգտվի այն անձինք, որոնք հեռավար են աշխատել, հարկարտիր պարապուրտի մեջ են գտնվել և նրանց աշխատավարձը վճարվել է, ինչպես նաև այն անձանց, որոնք հաղթել են ինքնամեկուսացման ու մեկուսացման պայմանները։ Զեյնալյանն առաջարկեց նախագիծը տեղափոխել առաջարկությունների ստացման փուլ։ Եվրահանձնաժողովը հայկական ավիաընկերություններին արգելել է չվերթներ իրականացնել դեպի Եվրոպական միության տարածք։ Լրատվամիջոցներից մեկի հետ զրույցում դեկրետային արձակուրդում գտնվող Քաղաքացիական ավիացիայի կոմիտեի ղեկավար Տաթևիկ Ռևազյանը, անդրադառնալով Վերոնշյալին, ասել է, որ պրոակտիվ աշխատանքի դեպքում 2.5 տարուց այս իրավիճակից կարող ենք դուրս գալ։ Իրավունքի հետ զրույցում, սակայն, ՀՀ վարչապետի նախկին խորհրդական Քաղաքացիական և ռազմական ավիացիայի օդաչու ավիացիոն ոլորտի կառավարիչ Հակոբ Ճաղարյանը, անդրադառնալով ոլորտի ղեկավարի հնչեցրած մտքին, ասաց. «Պետական ճիշտ քաղաքականություն վարելու դեպքում այս հարցը հնարավոր է լուծել մի քանի ամսում. Բայց դրա համար պետք է ուժեղթի և տքնաջան աշխատանք։ Ես ուղղակի չեմ պատկերացնում Տաթևիկ Ռևազյանի մտքի թռիչքը, որովհետև ես չգիտեմ, թե ինքը որտեղից վերցեց 2.5 տարին։ 3-ից 6 ամսվա լավ աշխատանքի արդյունքում կարելի է սև ցուցակից դուրս գալ, բայց դրա համար անհրաժեշտ է պետական կամք, հստակ դիրքորոշում և ավելի մեծ գումարների ծախս, քան կարելի է անել մինչև աուդիտի անցկացումը»։ Պարոն Ճաղարյանի բացահայտումներով հակեցած մեր զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունքի վաղվա տպագիր համարում։
Ներքաղաքական կյանքի պարետի նոր որոշումների եւ այլ հարցերի մասին Իրավունք.com-ը զրուցեց քաղաքագետ Մենուա Հարությունյանի հետ, որը մասնավորապես նշել է. Նիկոլեն խճճվել են, իրենք հասկանում են, որ իրենց ապաշնոր կառավարման արդյունքում երկիրը կանգնել է աղետի առջև, իսկ ժողովրդի առողջական խնդիրները դարձել են օրհասական։ Մի օր մի բան են ասում, հաջորդ օրը այլ բան։ Այս ամենից հետո Նիկոլն ու իր թայֆեն պետք է ազատագրեն իրենց բռնազավթած իշխանությունը եւ թույլ տան, որ գոնե ժամանակավոր իշխանություն ձևավորվի։ Հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք.com կայքում։ Կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակը երկրում գնալով օրհասական է դառնում։ Այս եւ մի շարք այլ հարցերի Իրավունքի TV-ի տաղավարում անդրադարձել է ՀՀԿ անդամ Հայկ Պողոսյանը, որից մի հատված դիտեք տեսանյութում։ Ծանոթ եմ Դավիթ Սանասարյանի հայտարարությանը, բավականին ուշացված հայտարարություն էր, որտեղ դեռ մարտի 1-ից, երբ արդեն կար գրանցված դեպք Հայաստանում կորոնավիրուսով, հանդիմությունը ասաց, որ պետք է մցվի արտակարգ դրությունը, որը չարվեց։ Հանդես եկան բազմաթիվ ընդդիմադիր ուժեր, նաև ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը հանդես եկավ հայտարարությունը, որ պետք է Հայաստանը ներգրավված լինի համաշխարհային պանդեմիայի պայքարի դեմ նախաձեռնությամբ, օգտվի Չինաստանի փորձից կորոնավիրուսի դեմ պայքարի։ Արմեն Աշոտյանը հանդես եկավ հայտարարությամբ, որ պետք է ստեղծվի քննիչ հանձնաժողով, համավարակի շրջանակները քննող, եւ բոլորը անտեսվեցին, ոչ մի բան չարվեց։ Հիմա հայտարարվում է, որ մի ուրախացեք զոհերով, պետք է միասնական ուժերով արվի, դա ասվել է, բայց ոչ մեկ չի լսել դա։ Այսինքն իրանց իշխանությունների փառասիրությունը, մեծամտությունը թույլ չի տվել այդ ժամանակ։ Հիմա ոնց որ բանը բանից անցել է, կոպիտ ասած, նոր հիշել են, որ կարելի է այսպես արել։ Միշտ էլ ասվել է, միշտ էլ հայտարարություններ եղել են, որ քաղաքական հայացքները պետք է դնել մի կողմ եւ պայքարել միասին։ Ըստ կուլիսային քննարկումների, շուտով Պարետատունը նոր հրաման է արձակելու, որ վերաբացվող ակումբներում ու ռեստորաններում թույլատրվելու է միայն դիջեյների գործունեությունը։ Հետևաբար երգիչներն ու երաժիշտները կրկին կհայտնվեն լուսանցքում ու կմնան անաշխատանք։ Իսկ երկիչ երաժիշտների կուլիսային խոսակցություններից պարզ է դառնում, որ երբ նման հրաման լինի, վերջիններս պատրաստվում են միավորվել ու պաշտպանել իրենց իրավունքները ու կառավարությունից պահանջել ազատ աշխատելու և գումար վաստակելու իրավունքը։ Առավել մանրամասն կարդացեք Իրավունք.com կայքում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։